կառավարության օրենսդրական նախաձեռնության կարգով ձեր քննարկմանը ներկայացված պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի համաձայն, զինված ուժերում արհեստավարժ պայմանագրային զինվորական ծառայության ամբողջական կայացման նպատակով սահմանվում են բանակի գլխավոր շտաբի սերժանտի, կորպուսի սերժանտի եւ շտաբի սերժանտի պաշտոններ ու դրանց վարձատրության գործակիցները։ Արևմտյան պետությունների, ինչպես նաև Արևելյան Եվրոպայի բանակների սերժանտական համակարգի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ սերժանտական համակարգը ներառում է շտաբի, բանակային ուղղությունների և շտաբային սերժանտների առկայություն, որոնք ղեկավարում են ցածր օղակի սերժանտների գործունեությունն ու ապահովում են սերժանտական համակարգի հրամանատարական ուղղահայացը։ Սա մեր օրենսդրական նախաձեռնության նպատակը արհեստավարժ սերժանտական համակարգի կայացմանը միտված գործողությունները ամբողջական դարձնելն է և կայացմանը նպաստելը, ուստի եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։